Գլխավոր դատախազի սենսացիոն հայտարարությունը մեծ շփոթմունք է առաջացրել։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հայտարարությունը պատշաճ ուշադրության չի արժանացել։ Մինչդեռ Արթուրը ազդարարել է Հայաստանի Հանրապետությունում ապագա ներքաղաքական զարգացումների հնարավոր վեկտորը։ Հիշեցնենք, որ Արթուր Դավթյանն ասել է, որ Հայաստանի Հանրապետությունում 100 ընկերություններից բաղկացած սինդիկատ է կառուցվել, որը կառավարվում է 1-2 կենտրոնից։ Նա ընդգծել է, որ այդ պնդման համար ապացուցողական հենք հավաքելը շատ դժվար է։ Առաջին, յուրաքանչյուր բան ինչ այնպես է արված, որ ոչ ոք այնուհետև ոչ մի բան չգտնի։ Երկրորդ, ապացույցների համար պետք է լինի համագործակցություն ուրիշ երկրների հետ, իսկ դա խնդրահարույց է։ Երրորդ, այնպիսի մասշտաբներ են, որը դժվար է մշակել նյութերի ամբողջ մասշտաբը։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն ասել է, որ ապացույցներն հիմա բավարարել են ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանին և Վատիկանում նախկին դեսպան Միքայել Մինասյանին մեղադրանք առաջադրելու համար։ Գլխավոր դատախազի հայտարարությունը նշանակում է, որ գողացվածի վերադարձը երկար և ձանձրալի գործընթաց է, որը կարող է տարիներ տևել, տոտալ մերկացումներ չեն լինի, ընդհանրապես անհատական ու հարցն այն է, թե ով է ընտրում մարդկանց։ Սակայն ենթադրենք, որ չարաշահումների ապացույցներ կգտնվեն բազում հայկական ընկերություններում, որոնք կապված են նախկին իշխանության ներկայացուցիչների հետ։ Ենթադրենք անօրինական հարստության արգրավման վերաբերյալ օրենքի կիրառմամբ այդ ընկերություններն ու սեփականությունը կբռնագրավվեն։ Հանուն Հանրապետության կուսակցությունը հայտարարություն է տարածել։ Ինչպես ավելի վաղ տեղեկացել ենք, այսօր կայացել է Հանուն Հանրապետության ԺՊԴ կուսակցության արտահերթ համագումարը, որից հետո կուսակցության գրասենյակը հայտարարություն է տարածել։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Հանուն Հանրապետության կուսակցության արտահերթ սույն համագումարը տեղի է ունենում մի իրավիճակում, երբ ուղիղ սպառնալիքի տակ է տարածաշրջանային խաղաղությունը և անվտանգությունը, մեր երկրի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, մեր սահմանների անդորը, երբ մեր բանակի վերականգնումը արտաքին անվտանգության պաշտպանական քաղաքականությունների վերաարժևորումը և վերանայումը օրվա հրամայական են վաղվա արհավիրքների հավանականությունը նվազագույնի հասցնելու գրավական։ Միևնույն ժամանակ վերանշված մարտահրավերների խորապատկերին Հայաստանի Հանրապետությունն ականատես է մի իրողության, որ խորհրդարանում ներկայացված քաղաքական դաշտի որոշակի հատվածը, սերված լինելով նախկին կրիմինալ և կոռուպացված պետությունը երկու տասնյակ զավթած ռեժիմից, դրսևորում է բացառիկ անպատասխանատվություն, ձեռնամուխ լինելով պայքարելու ոչ այնքան իշխանության, որքան հենց պետության և նրա գոյաբանական շահերի դեմ, այդպիսի վարքագիծը քողարկելով կեղծ հայրենասիրական պաթոսով և հռետորաբանությամբ, թիրախավորելով ներկայիս իրավիճակում առկա առավել զգայուն նշանակետերը։ Դրանով հարվածի տակ է դրվում մեր զինված ուժերի մարտունակությունը, ռազմական կարողությունները և մարտական ոգին, Հայաստան-Արցախ կենսական կարևորության հարաբերությունները, մեր երկրի միջազգային դիրքերը և հայկական դիվանագիտության մանևրելու ներկադրությամբ առանց այն էլ սահմանափակ հնարավորությունները, հանրությանը մղելով ապաթիայի և սեփական երկրի ապագայի հանդեպ անտարբերության դաշտ։ Մյուս կողմից անհրաժեշտ ենք համարում շեշտել, որ այս իրողությունը կլիներ անհնարին, եթե համապատասխան պետական ինստիտուտների կողմից ժամանակին պատշաճ իրավաքաղաքական և քրեա իրավական գնահատական տրվեր մերժված ռեժիմի 20-ամյա գործունեությանը և համարժեք քայլեր ձեռնարկվեն դրա ավերիչ հետևանքների հաղթահարման ուղղությամբ, իսկ դատական իշխանության և իրավապահ մարմինների վաղուց հասունացված արմատական բարեփոխումներն անցած ավելի քան 3 տարիների ընթացքում անցկացվեին պատշաճ խորությամբ և համապարփակությամբ։ Հանուն Հանրապետության կուսակցության արտահերթ համագումարում ընդունված սույն հայտարարության վերահաստատում ենք, որ ստեղծված իրավիճակում մեզ համար բացարձակ առաջնահերթություններն են բանակի արդիականացումը և 5-րդ և հետագա սերունդների պատերազմներին պատրաստ զինված ուժերի ստեղծումը, բոլոր քաղաքականությունների դիվերսիֆիկացիան, բազմազանեցումը, պետական կառավարման համակարգի և հասարակական քաղաքական կյանքի արմատական համակարգային բարեփոխումները, երկրի ժողովրդավարացումը, ապա քրեականացումը և համապատասխանեցումը 21-րդ դարի քաղաքակիրթ աշխարհին, հարիր պատկերացումներին և չափորոշիչ ինչն անհնարին է առանց կրթական համակարգի արմատական սրընթաց արդիականացման, մշակութային կյանքի շեշտակի աշխուժացման հայրենադարձության ինստիտուցիոնալ կազմակերպման։ Չնայած մեր կուսակցության չափազանց երիտասարդ տարիքին, մենք ունենք բավարար փորձ և հմտություն անվերապահորեն շարունակելու գործել Հանուն Հանրապետության առաջնորդվել և առաջնորդվելու ենք բացառապես ազատ, անկախ և ինքնիշխան պետության, հասարակության և քաղաքացու շահերով, դրանց ներդաշնակեցման, փոխլրացման դիրքերից։ Մեծարգո պարոն նախարար, հարգելի հյուրեր, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կառավարության նստավայրում։ Մեր հարաբերությունները, մեր երկրների միջև հարաբերությունների ջերմությունը ենթադրում է, որ մենք ավելի հաճախ պիտի տեսնենք, ավելի հաճախ պիտի շփվենք։ Ես այս առումով մեծ ուրախությամբ տեղեկացա
Երևանում դեսպանատուն բացելու Ուրուգվայի որոշման մասին եւ մենք ինքներս էլ քննարկում ենք Ուրուգվայում դեսպանատուն բացելու հնարավորությունը եւ ձեր որոշմամբ դուք օգնեցիք, որ մենք ավելի շուտ որոշում կայացնենք։ Կարծում եմ այն ջերմ բարեկամական մթնոլորտը, որ կա մեր երկրների միջև եւ այն ավելի քան պոզիտիվ ընկալումը, որ Ուրուգվայի նկատմամբ կա Հայաստանի Հանրապետությունում, շատ կարևոր են դարձնում, որպեսզի այդ ջերմությունը տնտեսական հարաբերությունների սերտացմամբ ամրանա։ Եվ ԵԱՏՄ-ի և Մերկոսուրի միջև կնքված համաձայնագիրը հնարավորություն է տալիս, որ մենք իրոք ջանքգործադրենք այդ ուղղությամբ և կոնկրետ արդյունքների հասնենք։ Ցույց ունեմ, որ դեսպանատների բացումը հենց մեր հարաբերությունների այս ուղղությանը առավել ևս խթան կտա, մանավանդ որ Ուրուգվայում շատ մեծ հայկական համայնք ունենք և լրավոր լրացուցիչ և առանցքային գործոն է մեր երկրների միջև ջերմ հարաբերությունների համար։ Կրկին անգամ ուրախ եմ ձեզ տեսնել, բարով եք եկել։ Muy bien, muchísimas gracias. Lo primero que quiero es agradecer las enormes deferencias que nos han dado desde que llegamos, desde que pusimos pie en suelo armenio en la noche de ayer. Recién comentábamos, almorzamos con el ministro de Economía, antes habíamos tenido una gran, muy linda reunión con el canciller y comentábamos que realmente nos habían hecho sentir como nuestra propia casa. Algo que nos resulta además fácil porque definitivamente tenemos una colonia armenia muy importante en el Uruguay que se hace sentir y que se ha integrado enormemente con el país. Hemos tenido oportunidad de compartir con el canciller y repasar la historia en común de Uruguay y Armenia, mucho más estrecha que lo que habla de las diferencias geográficas que existen entre nuestros países. Yo le comentaba al canciller que desde siempre la voz de Uruguay es la voz de Armenia en el mundo. Por eso celebro la noticia de la pronta apertura de la Embajada de Armenia en el Uruguay, como hoy le anunciamos al canciller la decisión de Uruguay de abrir su embajada aquí en Armenia y que fuera Eduardo, un viejo y querido amigo, nuestro primer embajador acá en Armenia. Y claramente yo me preguntaba por qué cada uno de con quienes nos reunimos desde que llegamos, tanto el canciller como el ministro de Economía, me hablaban de mejorar la relación económico y comercial. Y la respuesta es una sola, es que es imposible mejorar la extraordinaria relación política que ya tenemos. Así que creo que tenemos así un futuro venturoso en lo económico y comercial por delante. Estamos comprometidos en avanzar juntos con Armenia y hoy además nos permitimos celebrar y felicitar la extraordinaria elección del señor primer ministro, que sin ninguna duda augura muy buenos tiempos para Armenia y por supuesto para la relación bilateral con el Uruguay.